30 20 տարի այս ժողովրդին դաստիարակել են որ հող հազնողը դավաճան է Լևոնը Լևոնից բրծրել են որ որտեվ Լևոնը դավաճան ազգի դավաճան է ու դրանից հետո որովհետև հողերը հազնում էր բա դրանից հետո իրանք ոնց կարող են կանել ասեմ մենք էլ ենք հազնում իրանք իրանք սարքեն ազգի դավաճան դրա համար այդ որ տենց հազնում էի բա ինչի եղա փոխությունից առաջ չէիք ասում որ մենք այդ քաղաքականությունն ենք տանում հող հազնելու ինչի հետո չէիք ասել որ այդ քաղաքականությունն ենք տանում հող հազնելու անջախ դեմ եք տվել տեղը Նիկոլ որ դու հող հազնող ես ենել որպեսի կարողանա այդ բաներին այդ ատականներից ադբիված լինի սկսել ասեն դե գորալ արցախը հայաստանա եւ վեր չիմանալով որտեղ ինչ խոսա եւ այլն չխորանանք այ բերել են հաստրելնան ինչին որ հաստրել են բայց դուք եք չէ դեմ տվել որ Նիկոլ դու հող հազնող ես դու Լևոնի պարայեկն ես հիմա եթե այսօրվա այդ բանը 17 պլյուսի տրամաբանությունով գնանք ամենա արժանի նախագահն դա Լևոն Տեր-Պետրոսյանն էր բա որ այ ինքը կարար հազներ առանց պատերազմի որտեղ ինքը հենց սկզբից էլ ասում էր որ պետք է հազներ բա հիմա եկել եք Նիկոլին դուրս բանբան արել հայտարարել ազգի դավաճան հող հազնող մարտի 1-ը դրել կոտորել սաղին ինքներից սկսել այդ հողը հազնելը բա թողեի քանա այ մարտ ավելը Ener eskizbitsə də tər xosum. Hima yete versnek əs tramabanutsyan Serj Sarkisyan və Robert Kochan petka çok-çok gənan Levon Petrosyanis nərəgutsun xəndərin. Esa amburç es klaunadayi tramabanutsunu. İnçə mənuma yes inçə m nəqatəl vor ay joğovurtu baxımən vor qaroğa banakə hanən irans dem. Lüsək banakə zərdən çi qalu. E mekanik gen onik nova. A onik ova vor xosuma. Mi Սերժի ժամանակ որ գաստիկով բանակը թալանում էին, այդ օնիկը խիճեր են վախտ խոսում, կամ մեր մնացած գեներալները։ Վախում էիք, էլի հիմա մի հատ հարիֆ եք գտել, ով ասես վրեն մատ աթափ տալի։ Բա խոսայիք վախտի։ Մենք այսքանը պետք է հասկանանք, հարգելի ժողովուրդ, ի՞նչ է նշանակում բանի այդ Վիտալի Բալասանյանի տենց այդ զրուցներին ծափեք տալի, որ կանգնենք բանակի մոտ, կանգնի։ Կամ Վիտալի Բալասանյանը Նաստրադամուսնա դարել, ինքը պտել է մեկ, որ վախտին ասում էր, որ Նիկոլը հողերը հանձնել է, բա ինքը գիան գիտեին, որ արդեն փակուղի է, հողերը պետք է հանձնվի։ Ու նախորոք է սկսել են ասել, որ այսօրվա դուրսամբ ասեն, բա գիտեք, որ մենք չենք ասում, որ հողերը հանձնում էին։ Բա Վիտալի Բալասանյանը շատ լավ գիտի, որ հողերը հանձնում են, հենց Սերժ Սարգսյանի օրոք։ Սերժ Սարգսյանը երբ որ ասի եկել աստեղ 16 թիվի ամառը, ապրիլից հետո, եկել աստեղ ինքը ցաղին ասելա, որ ցաղին ասած տղա էլ իրան թայֆային էլի, այդ իրակ կլանին, որ պետք է հանձնենք։ Ու Վիտալի Բալասանյանի զուրուց եղելա, շեֆ, մուկ քեզ դավերային, քանո պարոն Բալասանյանը բառացի փոխանցում ենք։ Դերից էլ դուրս եք եկել աֆերիստների պես, թե ով հող հազնի գխից կարակելու է։ Կապիկություն եք արել բերել ժողովրդին հասցրել այս աշյանի, հիմա քաղության նողկազ եք գտել, որ բանը այդ անունը ինչ է։ Մեղքը գցեք մեկի որա։ Սաղը տել մեղավորեք ու ամեն մեկը չերչապ մեկին պետք է պատասխան տաք, ոչ թե մեկին մեղավոր հանեք։ Հարգելի ժողովուրդ, ուրեմն սենց ասեմ, այդ շարժումը մեր ընթացքի մեջ է, որոշակի խնդիրներ կա, բայց այս քանի օրը դալոծվելու է։ Բերեք համախմբենք, համախմբենք մեր ազգը, չտրվենք, չգիտեմ, սուտի մուտի գեներալների զորուսներին։ Անկախ նրանից, թե վախտին նույնիսկ մեկը ազատ հայրենիք ա եղել, մեկը միասնական ա եղել, թե այսօր թե ԱԱԾ-ի աշխատողա, ոստիկանության աշխատողա, կառավարության աշխատողա կապ չունի այն մարդիկ, ովքեր որ մտահոգ են, որ մեր ազգը կիսել են, ու շարունակում են կիսել որոշերը իրաց քաղաքական նպատակները հետապնդելով, մենք սա պետք է թույլ չտանք։ Ուղղակի այդ հներին մերժենք ու մերժենք, ռադանենք, պրծնենք, գնան։ Կապում եղեք, սա շատ կարևոր է, ես ուզում եմ ձեր ուշադրությունը դարձնեմ դրա վրա, հակասահմանադրական, հակաօրինական իշխանափոխությունը Հայաստանում Արցախի վզին ջարդելու է, արցախցիների վզին։ Եթե լիգիտիմ իշխանություն չկա, նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները փոզ մի շալնում, Ղարաբաղի ստատուսից եք խոսում, և ստատուսի հարցը ավելի շատ շահագրգռված են այսօրվա դրությամբ Ամերիկան, Եվրոպան։ Հիմա եթե դուք մի հատ նենց քայլ եք անում, որ նույնիսկ Հայաստանի իշխանության լիգիտիմությունը չեն ընդունում, էլ ի՞նչ ստատուսի մասին կարող ազ զորուց գնա։ Հարգելի ժողովուրդ, եւս մեկ անգամ կոչ եմ անում,
համախմբվեք գաղափարի շուրջ, հներից պետք է ազատվենք։ Իսկ հարգելի Հայաստանի քաղաքացիներ, Երևանի քաղաքացիներ, այդ որ մտավախություն եք, որ կարող է բանակ հանել ձեր դեմ, մի հատ էլ մարտի մեկան են, ասեմ բանակը հենց հանեն ժողովրդի դեմ, բանակը զոր կանցնելը վա ժողովրդի կողքը։ Այդ ովքեր որ խոսում են այդ գեներալն են պատերազմից բանից, իրանք ոչ պատերազմի ժամանակ են իրաց տղամարդված, ոչ թե գեներալ, այլ նենց են իրաց տղամարդ կոչվելու իրավունք էլ չունեն, որոշները դրանցից, Նիկո բանի, Սերժի գեներալներից խոսում։ Իրանց կոչերը, դա զրոյա, փուչիկա, նամա նամա դեն տղերքի համար, ովքեր որ եղել են առաջնագծում, ովքեր որ եղել են այդ կարկուտի տակ, ոչ թե բունկերների մեջ են եղել, սելֆիներ անելուց։ Իրանք ընդհանրապես չեն ընդունում դրանց։ Ես ահագին մարդկանց անոնիստ կարող եմ ամենայն դեպս խոսել, որովհետև անձամբ ճանաչում եմ շատերին, ու շատերի հետ ենք շփվում։ Իսկ զորքը ժողովրդի դեմ որ հանեն, զորքը հելնելով ժողովրդի կող, մնալով է մի քանի հատ անոն ու դրած գեներալներ, Օնիկներ, չգիտեմ ինչեր, Օգանովսկիներ, Արայի բանը, Վիտալիկներ, ես մեկը մեկնած, ով է հիմա հարգում։ Դրա համար իրանք էլ գիտեն, որ հարգանք չունեն, կոչ են անում բանակի անունից, իրավունք չունեն, բարոյական իրավունք չունեն, ու ոչ մեկը, դրանք զրո են սաղը, սաղը զրո են, կներեք զանգերա գալի հարգելիներս ընթացքում, բայց ես իմ ասելիքս հիմնականը ասել եմ, մի մտածեք, որ կլնի եւս մի հատ մարտի մեկ, դա չի լինելու, եղեք, փաստորեն միթե վերցնենք, այդ մարտի մեկը, երբ որ անկեղծ ասեմ, այդ բանին, այդ հեղափոխությանը, փորձին, 2008 թվականի փորձին, ես դեմ էի այդ հեղափոխությանը, ավելի ճիշտ ես էլ էի բան ու կողմնակից, որ Լևոնը չգար իշխանության, ճիշտ է, այն զոհերը դա չի կարելի դրանով արդարացնել, այդ զոհերը դա հանցագործություն ա եղել, մարդասպանությունը, բայց այսօրվա դուրսամ ես նույն գաղափարին եմ, մենք պետք է այս հողերը, եթե Լևոն Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան եւ իրանք այդ ովքեր որ այդ հարցեր որոշողները վախտին, եթե դնեին մտածեին, որ բա ո՞նց ենք մենք այս հողերը պահելու, 4 ռեզալյուցիա ООН կա մեր դեմ, եւ իրանք իրանց ջեբի մասին են ոնց որ մտածում էին, դրա տեղը մտածեին նույն ձևի առաջնագծի մասին, ո բայրակտար, չբայրակտար, ով ուզում ալնի կրեպս սարկեին այդ առաջնագծի, մի հատ նենայինք ոնց էին մտնում, բա բերաներով ուտեք ասեմ, 5600 94 թիվին եք տվել, այդ տղեկի հիշատակի խաթր, մենք պետք է դառնայինք ռազմական, ուղղակի Իսրայելի նման պետություն, ուժով վերցնել ենք, ուժով էլ պիտի պահենք, ես ա տղամարդկությունը։ Հիմա եթե ձեր տղամարդկությունը չի հերիքել հետի անեք, փողի գայթակղությանն եք տրվել ու գնացել տենց ինքները ձեր կոտրել դարել մի կապեկանոց, էլ ոչ մեկին մի մեղադրեք, սրա մեղքն էլ 30 տարվա մեջ 2 տարու կեսվա մեղքը Նիկոլինն է, է մնացածն էլ սաղ ձերը։ Հարգելի հայրենակիցներ, ես ա ճիշտ գնահատականը, ես հիմա կոչ եմ անում նամանամանդ Ղարաբաղի ժողովրդին, ով մեզ Ղարաբաղցին շատ վաղ թվում է, հա դե Նիկոլին ատում ենք, ու Նիկոլին ատելի է միայն ընտրությունների համար, թե ինչ ընտրություն է բերեց գխրներից 2020 անցած տարի մարտին, ու դրա դեպի ասում են դե Քոչարյանը, Ղարաբաղցիների աչքին հա Քոչարյանը ավտարիտետը բարձրան, այնց չխորանանք, այնց փրկություն են մեջին գտնվում, որ ընդհանրապես այդ բանը այնց ոչ մեկի չկա, բայց այդ թողենք մի կողմ, ուզում եմ ասեմ Երևան Հայաստանը հատվածի մասին, Քոչարյանը անթույլատրելի մարդ է, ինքը շատ զանգված չի հավաքել, դուք այնց հույսեր մի կապեք, ստեղ էլ Քոչարյանը չի կարալու գա, Ալիևը ու չի թողում, այն ի՞նչ տղերք են, նրանից մատ աթափտալի, ասում է փորձեք մտեք Ղարաբաղ, էդ է ձեր պահած եգիրը, էդ եք, իսկ եթե վիճակն էլ հասել է նրան, որ Կակոյնի Բուզմին Նիկոլ կարացել է ձեզ հեղաշրջումով, ձեզնից իշխանություն վերցնի, տո նաման ավան հազար ամոթ ձեզ, որ ինքներդ բերել եք հասցրել երկիր ու ժողովրդի այն վիճակին, որ ոչ մեկ Նիկոլի համար դուրս չի եկել հեղափոխության, սաղ դուրս են եկել Սերժի դեմ, Մերժիր Սերժին, ու միջև հիմա է թեման ակտուալ է, միջև հիմա Սերժը մերժված չի, Սաշիկը դուրս է գալի հավաքում, կոռուպցիայից է խոսում, հասկանում եք հարգելի ժողովուրդ, սա այս թավշը այս նույն այսքան է ժողովրդի այս պայքարին, բանին այդ նվիրվածությանը, որ համախմբվել են ապրելին ու Սերժից պրծել, փաստորեն Նիկոլը փոզմի շարել, ու հարգելի Հայաստանի քաղաքացիներ եւ Ղարաբաղի քաղաքացիներ, այո, թավշա հեղափոխությունը պետք է շարունակվի առանց Նիկոլի, բայց դա պետք է շարունակվի, այսօրվա դուրսամ փաստորեն եթե եզրափակենք,
2018 թվականի ապրիլին ժողովուրդը դուրս են եկել կառուցայի դեմ ու թվում է թե հաղթել են կամ կհաղթեին, բայց այսօրվա դուրսամ կառուցան ասում է որ դուքով եք, մենք ենք որոշում, ում դնենք որ դնաչալիք, մենք իրան առնելու ենք, մենք պիտի թույլ չտանք սա, պետք է այդ կառուցայի դեմ պայքարենք միջև վերջնական հաղթանակ, ու պետք է հասկանանք որ Ռոբերտ Քոչարյանը երբ որ երկրից թվերից է խոսում տնտեսական աճից, օլիգարխիզացիաներ թող ներկայացնի, որ դա իր օրոք ա եղել, Ծառուկյան գագոներ եւ այլն աճել են այն դեպքում, երբ որ կրթությունը սննկացել է այդ ոլորտ, ու դա շատ Ռոբերտ Քոչարյանի ամենամեծ մեղքերից մեկն էլ հենց դա է, իսկ երկնիշ տնտեսական աճը դա պատերազմի ժամանակ, երբ որ տնտեսությունը անկում ա ապրում, բազան ցածրալնում, պատերազմից հետո դա նորմալ երևույթ ա, որ աճել նոմա այս սկզբի տարիների աճել նոմա շատ արագ, այստեղ ոչ մեկ թոմես ոչ մի բանով չզարմացնի եւ ոչ մեկ չփորձի այս ժողովրդի ճակատագրով խաղա իր անձնական քաղաքական նպատակները հետապնդելու համար, հարգելի ժողովուրդ ու հարգելի արցախցիներ, այդ կոչերին բանակի կող կանգնելը, կանգնեք ինքները ձեր կողքը, բանակն ամեր կողքին կանգնած խաղաղ ժամանակ, ինքնա մեջտեղ պատերազմի ժամանակ բանակի կողքի կանգնեիք, կրկնում եմ, միջև պատերազմ կանգնեիք, թույլ չտայիք, որ բանակը թալանեի, հիմա գնում եք բանակի կողքը կայնեք, ինչ անեք, բանակը ոչ պատերազմի մեջ ա, ոչ էլ այսօրվա դուրսամ, որ վերցնեք մեր անվտանգության Ղարաբաղում երաշխավորողը, հենց բանակը արդեն այն օրն է կսել, որ ինքը չի կարում երաշխավոր կանի, բանակը պետք ա փրկել, ոչ թե կողքը կայնել, որ պատերազմ չկա, քաշում եք բանակը քաղաքականության մեջ, երբ որ այս քարոզարշավի ժամանակ մի սպայ էին տենում այդ քարոզարշավներում, բան էին բարձրացնում, տարարամ էին բարձրացնում, զինվորականներ էին քաշում քաղաքականության, բայց դուք ինչ եք անում, բայց դուք ինչ եք անում հիմա, Օնիկը դուրս է գալի բանակի անունից խոսա, դա Օնիկն ո՞վ է որ բանակից խոսա, ո՞վ է բաբշե Օնիկ ճանաչում, նույն ձևի վիտոմիտոներին բոլորին էլ վերաբերվում ա, հիմա սենց որ անունները չեմ տալիս, բոլորը ուրեմն բոլորը, ինչքա գեներալ կա որ Սերժ էր պահում, այն վաղ որ Սերժը հող էր հանձնում, 16 թվին ինած արդեն ասել են կոնկրետ էլ տեղերը գիտեմ թե որ դեմ է, ազգային ժողովում ա եղել հանդիպում, Բակոյի կաբինետում ա եղել, մի գաստրիվոյում մի քանի հոգի են դուրս եկել որ Սերժի դեմ խոսացել, իսկ մնացած գեներալ ազգերոսները բերաները փակել են, ասում են վիտոյի զրուցներն ա եղել որ շեֆ մուքես դավերա են քանում, բայց այն վաղ ասեի որ հող հանձնող ա Սերժին, ինչի՞ ես հիմա հետո դուրս եկել բանը Նիկոլի վրա դրել բանը, ու բերել Խաղաստան, ստիպել որ Նիկոլ այդ իսցերիկությունը անի, ստենդ է տեղի անտեղի, չգիտեմ ինչեր խոսա, վերջում դել դե Նիկոլը ինչ, նայնից ինչ գերագույն հրամանատար, ժողովուրդ հողերը տանք չտանք, ժողովուրդ ասում են չտանք, միանշանակ հիշենք միջև պատերազմը ինչ տրամադրվածություն ա եղել, դե չտանք պատերազմը ինչ ենք անում, կռվում ենք, էտ ա եղել ժողովրդի պատասխանը, հիմա կռվել եք, կռիվ ու պարտվել, թողել փախել, դե խոսցնել եք տալի տեղ տեղ, ձորակներ կար գեներալները իրանք իրանց գյուղերը չեն պահել, հիմա դուրս եկել թե Նիկոլն ավել պապան պատերազմը ծախված ա եւ այլն եւ այլն, կարող ա նաեւ ծախված ա, բայց սենց ասեմ պատերազմի ծախվածության ազգի դավաճանության մեջ մարդու մեղադրելը դա խոր լուրջ պետքա հիմքեր լինի, ֆակտ էր, բայց կա, քանի որ կա մի հատ տրամաբանական շղթա, որը որ հերքված չի եւ ըստ որի որ Նիկոլը դավաճան չի, ես դեռ չեմ կարող ասել որ Նիկոլը պատերազմը հանձնելա, չեմ ասում չի հանձնել, բայց չեմ էլ կարող պնդեմ որ հանձնելա, սրա մեջ պետքա այդ հարցերով զբաղվի, պետք է եթե զորուսներ ա եղել գեներալներ են գնացել դե զինվորներին ասել զորքը հանեք, հրամատներից դուրս եկեք, պատերազմը ծախած ա, այդ գեներալներին պետք ա օրենքով տրիբունալը կարդեն հրապարակում ճակատից գյուլեն շամպես սատկացնեն, ոչ թե այդ մեստի համար, այլ մնացածներին որպեսի դաստիարակեն, որ սանց հիմարների, սանց նման հիմարների վերջը ոնց ալնում, օրենքով, հարգելի հայրենակիցներ, ես էլ չի երկարացնեմ, մենք նույն գործի վրա ենք, մենք մի հատ շտապ պետք ա դնենք ես քանի օրը, մենք դնել ենք ձեզ տեղյակենք պահելու, որպեսզի կարողանանք համախմբենք և ինքնակազմակերպենք, կոչ եմ անում բոլորին, անկախ նրանից ով ում վախտին ու մեր աջակցում, միանան այս շարժմանը, հարգելի ժողովուրդ, սա է մեր փրկումը, մենք պետք ա մեր գլխի ճարը տեսնենք, հա, ամեն գիտեք ինչ են ասում, սենց մի բան կա, ասում են դե Ռուսաստանի խաղն ա,
ջեզ բանակ ու ոբշում էլի քանի որ ռուսաստանն էլ մեջներից կայնացա տենց բանակով նիկոլին հանենք ու ոչ մի բան չի լինելու եւ այլն եւ այլն դե այդպես է թե չէ այդ դեռ չի գիտենք բայց նույնիսկ այդ տրամաբանությունով ես դա ցենց մի բան ասեմ ռուսաստանը ինչ չի որ իր հետաքրքրությունների շահերը լրիվ համընկնումա մեր հետ ինքը նաեւ իր պետական շահերը որը որ նորմալ է հետապնդում է ադրբեջանի եւ թուրքիայի հետ իր հարաբերություն են կազմելուց եթե մեր իշխանությունը ճանաչեն ոչ լեգեցին Թուրքիան էլ նեն շի ու նույն Ադրբեջանը նեն շի որ ռուսից ոնց տենեմ ենք Ալիևը ոնց է ժոստկի խոսում նեն շի որ իրանք տենց վախած վիճակում են այնա հենց ռուսը մաթ թափտա իրանք իրանք կորցնելու են ոչ չի իմացվում ոնց է լինելու սկսելու են ճնշել օրինակ ասենք Կարասնի բազարի ճանապարհը մերնա այս մի տարածքն էլ տվեք մեզ այս մի տարածքն էլ տվեք մեզ եթե չէ պատերազմա ում հետ ենք խոսալու ոչ մեկի հետ չենք խոսալու որովհետև Հայաստանում լեգիտիմ իշխանություն չկա իսկ եթե դու գիտեք թե ռուսը զորքը բերելու ասեմ մեր տեղ կոտորվի դա չի լինելու Եվալեն, Եվալեն, հույսները դրեք ձեր վրա։ Մեր հենց դարավոր սխալը, նայա, որ միշտ ասում եք, մի ուրիշի վրա հույս դնեք, մեկը ուրիշ տեղից գա մեզ ղեկավարի։ Ա որ դուք մենք չենք կարող մեզ ղեկավարենք։ Եթե մենք չենք կարող մեր մեջ, մեր ազգից, մեր արյունակիցներից մեկին գտնենք, որը որ արդար մեր կյանքը էս բանը կառավարի։ Ինչու ուրիշ տեղից, ու ինչի պետքա գան դա անեն։ Ինչ տարամաբանություն է։ Հիմա հույսներս դնում ենք մեր վրա։ Համախմբվում, ինքնակազմակերպվում, դո Նիկոլին էլ, մնացածին էլ, սաղին քշում, ռադանը մաքրում ու տեղը դնում ձևավորում նոր ազգային նոր ուժեր։ Սա, ասում եմ, բա այդ ուրա որտեղ, դա չի լինում 2 օրոպեում։ Ոչ էլ մի քանի օրում, նամանավանդ էս հետ պատերազմյան ստրեսից պետքա դուրս գանք։ Բայց դա լինելու է։ Ու սենց մի բան էլ ասեմ, ինչու ենք ասում, այ լավա Նիկոլը մնա։ Հիմա դեր ժամանակավոր, քան նման հեղաշրջում էլ։ Նիկոլից իշխանությունը վերցնելը հեշտ է։ Եթե լինի առողջ ուժ, որը որ ժողովրդի իրոք, որ իրա մեջքին կանգնեն, Նիկոլին հեշտ քշելու են։ Բայց այն հները որ կան, դուք դրանից հետ իշխանություն վերցնող եք։ Ավտոմատիկ տակնեն տալու ձեր սաղին կոտորեն։ Սկիզբ ազգը կանգնելա չեք կարացել պրծնեք։ Բա որ դրան կան ամարապնդվեն, դուք դրանից պրծնողն եք։ Ու Եթե նույնիսկ հիմա էլ ասեմ հենց Ղարաբաղի հատվածի համար, ում որ Քոչարյանը ասենք թե վանա, ընդունելի է, որ ինքն դերունի։ Բայց եթե այնտեղ Քոչարյանը եղավ, ստեղ էլ գալու են էլի այն հին դերասան գեներալները։ Սկսեն կապիկություններ անել, ջարդեն, փշրեն, հավայի շտրախներ գտնեն, իրանց տղերքը բիտաներով մարդիկ ծեցեն, սպեսնած բերեն գլուխները ջարդեն ժողովրդի։ Էս է գնալու սրանից հետո։ Քոչարյանին դեղ նստելի հետևանքը ստեղ ավազակների հետ վերադառնալու հետ սերտ կապի մեջ է։ Դրա համար բոլորը, ներկաները եւ հները, պետք է հելնեն ու այդ քաղաքական դաշտը մաքրեն։ Նույնք դա անողը չեն, դա մենք պետք է անենք, ստիպենք օրենքի սահմանները, որ դա արվի։ Շնորհակալություն, հարգելի ժողովուրդ, հարգելի հայրենակիցներ, մի ինքջուեք, դուխներդ մի քցեք, կյանքը պայքարավ, լուբում սուչի պետք է պայքարենք ու պայքարենք միջև վերջ։ Շնորհակալություն։